2026 թվականի փետրվարի 7-ից հունիսի 6-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում ընտրական բնույթի հանցագործությունների դեպքերով նախաձեռնվել է ընդհանուր 103 քրեական վարույթ։ Նշված քրեական վարույթներից 52-ով ձերբակալվել է 194 անձ։ Քրեական հետապնդում է հարուցվել 209 անձի նկատմամբ։ 10 մեղադրյալի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Մեղադրյալներից 84-ի նկատմամբ որպես խափանման միջոցներ են ընտրվել կալանքը և տնային կալանքը, իսկ 85-ի նկատմամբ այլընտրանքային խափանման միջոցներ։ 12 վարույթով նախաքննությունը 45 անձի վերաբերյալ ավարտվել է մեղադրական եզրակացությամբ։ 52 քրեական վարույթով իրականացվել են բազմաթիվ վարութային գործողություններ, այդ թվում հարցաքննվել է 300-ից ավելի անձ։ Խուզարկություններ են կատարվել մի շարք գրասենյակներում, հայտնաբերվել են գումարային շարժերի վերաբերյալ տեղեկություններ պարունակող փաստաթղթեր, էլեկտրոնային կրիչներ, գաղտնալսող սարքեր հայտնաբերող սարքավորումներ, հազարավոր քաղաքացիների ցուցակագրված տվյալներ, որոնց կապակցությամբ Հակակոռուպցիոն կոմիտեի կողմից առաջիկա օրերին կիրականացվեն լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ հանրապետության ողջ տարածքում։